Վարեզես ներքին է հասարակական գործիչ Բժիշկ Մարինա Խաչատյանը, եկեք Խաչատյան, շնորհակալ եմ ասի ու բալիով համար։ Սիրով։ Վստահի փորձել եք Ալեն Սիմոնյանի խոսքը, արդյունքում դիտով այն մասին, որ մեր նայեք, ասեք ձեր կարծիքը։ Ինչպես գիտենք, Ալեն Սիմոնյանը պետական բյուջեի, այսինքն հարկատուներից հաշվին շատ թանկարժեք մեքենա է որոշել ձեռք բերել։ Այն է, դրա համար վճարվում է 200 000 ԱՄՆ դոլար։ Ես ուղղակի ապշում եմ, թե ինչպիսի բարոյական արժեքներ պետք է ունենան մարդիկ, ովքեր տեսնելով Հայաստանում տիրող իրավիճակը, տեսնելով նմանատիպ սարսափելի աղքատության աճը, տեսնելով արտագաղթը, թոշակառուների վիճակը, հիվանդների վիճակը, այս COVID համաճարակով պայմանավորված իրավիճակը իրենց շռայլությունների վրա նմանատիպ սկական գումար են ծախսում։ Հետո ինչ որ Սիմոնյան Ալենը հայտարարել էր, որ բա գիտեք, բրոնե է պատ, հա, զրահապատ մեքենա չեմ ես ձեռք բերելու, սովորական մեքենա եմ ձեռք բերելու, 5 տարվա մեքենան, թե 10 տարվա մեքենան ինձ հարիր չէ, ես մարդկանց եմ ընդունում, ես պետք է այսպես ճոխության մեջ ընդունեմ այդ մարդկանց։ Ես մի լավ առաջարկ ունեմ Ալեն Սիմոնյանին, իր նախկին կամ չգիտեմ, հա, ինչ մեքենա որ իրեն սպասարկում էր, այդ մեքենայի վրա թող միացնի սիրուն բանտիկ կպցնեն, եւ այդ բանտիկով ուրեմն ընդունի ինքը Արտասամանյան օտարերկրյա հյուրերին, որովհետեւ Ալեն Սիմոնյանը ընկալվում է եւ ընդհանրապես ներկայ իշխանությունն ընկալվում են որպես ծաղրացումներ, այդ մասին իրենց եղբայր Ալիևն է նույնիսկ հայտարարել, հա, ասել է ծաղրացումները, հարբեցող ծաղրացումները։ Հիմա Սիմոնյան Ալենը ասել է ինչ որ, բա ես իմ գների մասին մի խոսեք, իմ արժեքի մասին մի խոսեք, որովհետև ես էլ կխոսեմ մյուսների արժեքների մասին, եկեք մենք չմոռանանք այդ մյուսներին, հա, այդ մյուսները օրինակ նույն Նիկոլ Փաշինյանն են, ում համար ձեռք է բերվել զրահապատ ծառայողական մեքենա 1 միլիոն ԱՄՆ դոլարով։ Եկեք չմոռանանք, սիրելի հայրենակիցներ, որ ձեր հաշվին, մեր հաշվին, հարկատուների հաշվին, հաշմանդամ երեխեքի հաշվին, պատերազմին վիրավոր դարձած տղաների հաշվին, Նիկոլ Փաշինյանի կինը, երեխաները ձեռք են բերել ձեր հաշվին, մեր պետական բյուջեի հաշվին, ձեռք են բերել իրենց համար ճոխ-ճոխ մեքենաներ, հա, եթե ճիշտ եմ հիշում, իմ հիշողությունին չի դավաճանում, 500,000 դոլար արժողությամբ եւ այլ։ Էլ չենք խոսում իրենց մնացած հաճույքների մասին։ Սիրելի զինվորների ծնողներ, ովքեր պահում են այս պահին սահմանը, ձեր երեխաներին տակ, ուրեմն սնունդ, որակյալ սնունդ տալու փոխարեն, ձեր երեխաներին տակ հագուստ տալու փոխարեն, Ալեն Սիմոնյանը եւ Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքով ձեռք են բերել այդպիսի թանկարժեք մեքենաներ։ Էլ չենք ասում։ Այո, այո։ Այո, Մարիամ ջան։ Իհարկե դրան անդրադառնանք, չմոռանալով, որ այս սարսափելի իրավիճակը, որի ես նկարագրելու եմ, նժարի, մյուս նժարին դրված են Ալեն Սիմոնյանի ու Փաշինյանական ճողջող մեքենաները։ Մարիամ ջան, Սյունիքի սահմաններին մեր տղաներն իհարկե ամուր են կանգնած, բայց ցավոք սրտի ամուր է կանգնած նաև թշնամին։ Մենք ինչու ենք գնում, մեր տղաներն ունեն տակ հագուստի, տակ կոշիկի կարիք։ Այ այն մարդիկ, ովքեր ցանկանում են որևէ օգնություն ցույց տալ մեր սահմանը պաշտպանող զինվորին, հենց սահմանը պաշտպանող զինվորը դրա կարիքն ունի, անկեղծ ասած, այդ ոչ այնքան առավել քան զորամասերում գտնվող տղաները։ Հիմա մենք ուսումնասիրեցինք, ազանգ էինք ստացել, որ սահմանը պահող տղաները խայտ տարակ վատ սնունդ են ուտում, սարսափելի վատ սնունդ։ Կապ ենք տալիս, ասում ենք, մարդիկ, ասում են, որ վատն է ձեր սնունդը, կա այդպիսի բան։ Զորամասից մարդիկ կա, գոհ են մնում, ասում են, չէ, մեր սնունդը այդքան էլ վատը չի, մենք գոհ ենք։ Գնում ենք, հասնում ենք սահման, ասում ենք, տղեր ջան, միան մերեք, տեսնենք դուք էդի չեք ուտում, որ մի մասը գոհ, մի մասը դժգոհ, ինչ է պարզվում։ Պարզվում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքը բաժանվել է 6 մատակարարողի, 6 այսպես խոհարարի, խոհանոցի միջև, եւ այստեղ 40%-ը ուրեմն պատկանում է դեղագործական ընկերությանը։ Սիրելի զինվորների, սիրելի հարգելի ծնողներ,
Ձեր երեխաները ուտում են մի սնունդ, որը Meditec ընկերությունն է մատակարարում 40%-ը Հայաստանի տարածքին։ Meditec ընկերությունը վերցնում է տարբեր ֆիրմաների, ուրեմն պահածոներ, ունի նաև ծավալված խոհանոցներ զորամասերում, բայց սահմանը պահող երեխան ուտում է այդ պահածոները։ Եվ այդ պահածոները ուտում է այն բանի պատճառով, որ վերացվել են դաշտային խոհանոցները, այսինքն այն, որ դաշտային պայմաններում խոհանոցներ էին ծավալվում և սնունդ էր պատրաստվում, դա վերացվել է, և այսօրվա դրությամբ մեր սահմանը պահող տղերքին, ովքեր ունեն և զենքի, և ուրեմն հագուստի խնդիր, տաք հագուստի խնդիր, ուրեմն կերակրում են, տալիս են կոնսերվացված սնունդ։ Մենք ուղիղ եթերում ցույց ենք տվել և մենք խոստանում ենք, որ շատ հետաքրքիր բացահայտումներ կանենք ձեզ հետ միասին, անպայման մի օր կհրավիրենք, որպեսզի դուք բոլորդ ականատես լինեք, թե ինչ են ձեր բալիկներին կերակրում, ձեր տղերքին կերակրում։ Ես ասեմ, որ օրինակ յուրաքանչյուրի տանը կա աղպաման, գնացեք այդ աղպամանից, հա, ինչ-որ սննդի մնացորդներին, վերցրեք այդ սննդի մնացորդները, տարեք եփեք, լցրեք բանկայի մեջ և դուք կստանաք այն, ինչ շատ ընկերություններ տալիս են, որպիսի մեր երեխեքը սահմանը պահող տղերքը ուտեն։ Այդ երեխեքը չեն ուտում դա։ Իրենք իրենց բերանով են ասում, դա աղպա, մենք դրա ինչ ուտենք։ Անգամ սահմանը պահելուն օգնող շներին, երբ որ այդ աղպը տալիս են, այդ շներն են անգամ վատանում կամ հրաժարվում են ուտելուց։ Մենք բերեցինք, բացեցինք իհարկե այդ ամեն ինչը, հոտ քաշեցինք, հոտային, համային, տեսքով, չգիտեմ, հա, տարբեր պարամետրերը նայելով, միայն այնտեղ կար մսի պահածո, ես հիմա չեմ հիշի, դա որ ֆիրմայիններ, այդ մսի պահածոն էր, որ ուտելու բան էր, ասենք ես դա իմ երեխային կտայի։ Հիմա ես հարց եմ տալիս, եթե այն մնացածը, օրինակ այդ պահածոները, կարտոֆիլը բրնձով, մակարոնը, չգիտեմ ինչով, անունը դրված է սուպ, ապուր, այնտեղ սուպ, ունտեղ չգիտես ինչ մի հատ, գիտեք, հազար ներողություն, դա խոզի համար էլ այդպես ինչ է սեփի, սոխը վառած վիճակում, վառած սոխի հոտը, փչումա կամ ճենճի հոտը, հազար ներողություն, ժողովուրդ, որ մեկը ձեր երեխուն նման կեր կտակ, նման ուտելիք կտակ, դա տալիս են մեր երեխեքին, մեր զինվորներին։ Մեր երեխեքը բնականա, դա չեն ուտում, բայց դուք հասկանում եք, որ յուրաքանչյուր զինվորի համար օրեկան 3500 դրամ է պետք բյուջեից մատակա դուրս գրվում, ու այդ 3500 դրամից 2000-ը ամենաքիչը 2000 դրամը թափվում է։ Դե հիմա դուք հաշվեք մոտավոր հաշվարկներով, հա, այս մեր բանակի պայմաններում, որ թիվ ահագին կրճատեցին այս այլանդակները, այս մեր կամավորների մոբի պայմաններում հաշվարկ արեք ու տեսեք, թե որքան գումար են պետական բյուջեից հանում աղպ մշակելու, որտեղ գիտեն մեր երեխեք այդ աղպը չեն ուտելու, հետո տանում են դուրս են գրում, ասենք գուցե զորամասում ասենք 200 հոգի կա, 300-ի վրա են դուրս գրում, սա գնում է պետական բյուջեի թալան։ Ես տվեցին ընդհանրը Meditec ընկերության անունը, բայց ես խոստանում եմ շուտով կանդրադառնամ, ուղղակի ուզում եմ հստակ այդ ընկերություն քան 40%-ն է տիրապետում, դրա համար այդ ընկերությանը տվեցին, բայց կան ընկերություններ նաև այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ կապակցված, հա, իրենց անուններն են տալիս, այդ մարդկանց անուններն են հետևում, մենք անուններով, բանեջկաներով, այդ ամբողջ ուրեմն ուտելիքով մենք կներկայանանք հանրությանը և պետք է ձևավորել հանրային պահանջ, որ մեր զինվորին սահմանը պահող տղուն նման աղպ չտան։ Եվ բացի այդ, սիրելի ծնողներ, այդ ով է ասել, որ այդ հարցով մենակ պետք է զբաղվեմ, ես, Արթուր Գրիգորյանը և մի քանի այլ մարդ։ Ունեք, չէ, երեխա, այդ երեխան ասում է, որ սա աղպ է, մեզ աղպ են տալիս, մեզ տալիս են ճենջոտ ինչ-որ բան, սիրելի ծնողներ, բայց եթե դուք ձեր երեխուն հիմա այդտեղ չպաշտպանեք, դուք ո՞նց եք ձեր երեխու երեխուն պաշտպանելու, կամ հա, ո՞նց պիտի լինի այս պրոցեսը, դուք այդ երեխուն ունեցել եք, որ ինչ անեք, տանեն, մատաղան են, ես չեմ հասկանում։ Եկեք պաշտպանենք մեր երեխեքին, այս վիճակից ես ելք եմ առաջարկում, բացի այն, ինչ որ մենք կկազմակերպենք, առաջարկում եմ, որ բոլոր զինվորների ծնողները գնան,
հենց կոնկրետ սահմանը պահող երեխեքի մոտ կամ ներքևի մասում, հա, ավելի ներքև պոստերից, որտեղից որ մատակարվում է նրանց ցնունդը, պահանջեն իրենց աչքի առաջ բացել այդ պահածոները։ Միա դուք ինքներդ ականատես եղեք, թե ինչ են ուղարկում, որ ձեր երեխեն ուտի։ Եթե հիվանդություն ձեռք բերեց, ո՞վ է դրա համար պատասխան տալու։ Ու երբ որ դուք տեսնեք, թե ինչ են տալիս, ինչ ճենջ ու ինչ աղբ են տալիս մեր տղերքին ուտելու, պահանջ ներկայացրեք, ասեք մի րոպե աղբեր ջան, այ հրամանատար, այ թիկունքի պետի, չգիտեմ որ երրորդ տեղակա, արի նստում ենք սա, ես իմ երեխեն սա տալիս ես որ ուտի, ես ուտեմ, ու իմ հետ հալալ կես, դու ես ուտում։ Միաց տեսնենք, որ մեկին են տանում հիվանդանց, ես ես մեր փորձի ժամանակ որոշել էի փորձեմ, այդ որ բացում ենք, ես չկարողացա, ուրեմն բերանս դնեմ մի գտալ, բացի ասում եմ, այդ մսի պահածոներ, ինչ-որ մեկ էլ չգիտեմ էր ինչ էր, որ ջրից համեր չէր գալիս, դա կարողացա, մնացածից անգամ հոտից է սիրտդ խառնում։ Եկեք տեր կանգնենք մեր զինվորներին, որովհետև մեր զինվորը պետք է զգա, որ մենք իրենց թիկունքում կանգնած ենք։ Մինչդեռ նորից վերադառնալով Ալեն Սիմոնյանին, ընդ որում Ալեն Սիմոնյան մենակ մեքենաների մասին հայտարարություն չի արել, հեսա դրան էլ կանդրադառնա, վերադառնալով Ալեն Սիմոնյան, եկեք հիշենք ինչ են տալիս մեր զինվորին ուտելու, ու ինչ է ուզում քշի Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյանը այսօր կատարել է մի հայտարարություն, որի համար ես անձամբ պահանջում եմ այդ անձնավորության հրաժարական։ Ինքը ինձ համար ոչ մի բան է, ես իրեն որպես պաշտոնյա չեմ ճանաչում, բայց ինքը դե ֆակտո նստած է այդ պաշտոնին, նաև դե յուրե ցավոք սրտի։ Հիմա այդ մարդուն պետք է այդ մարդուց պահանջենք անհապաղ վայր դնի իր լիազորությունները։ Ինչ է ասում Ալեն Սիմոնյանը, հիշում ենք, չէ, ուրեմն հունիսի 20-ին ընտրություններից առաջ Փաշինյան Նիկոլն ասում էր, դե մեր գերի եղբայրները մեզ երկու ամիս կներեն, երկու ամիս կսպասեն։ Ժողովուրդ, հույս ունեմ մարդ կա ձեր մեջ, հա, կամ շատ քչերն են, որ չեն կարողանում հաշվել ամիսները։ Հունիսը դա 6-րդ ամիսն է, մենք հիմա 12-րդ ամսվա մեջ ենք, անցել է 6 ամիս, 12-ից հանած 6, զարմանալիորեն դառնում է 6, հավասարը 6, 6 ամիս անցել է պարոն Նիկոլ Փաշինյան, այն ամեն օր այս երեխեքին կտանքների են ենթարկել, ասում է իր Աշոտիկիս պետք է ուղարկեմ գերության մեր գերիներին փոխելու համար, որտեղ է հիմա Աշոտիկը Նիկոլ Փաշինյան, գերի է Աշոտիկը, հա, այն որ քո Աշոտիկը ծառայող էր անունով, այս կանսերվաներն էր ուտում, հիմա գերության մեջ է Աշոտիկը, իրենն էլ են կտանքների ենթարկում։ Սակայն Ազգային ողբերգություն է, որ նման անգրագետ մարդիկ կարող են ինչ-որ պաշտոններ զբաղեցնել, ինչ է ասում Սիմոնյան Ալենը. Այո, իրավացիեք, Սիմոնյան Ալենը ասում է, ինձ համար գերիներ չկան, եւ ինչ որ իսրայելի օրինակն է բերում, որ ընդեղ գերիներին, չգիտեմ, հա, կախաղան են բարձացնում, բան, այսպեսի ես մի քիչ exaggeration եմ անում, ինչևէ։ Ուրեմն, Սիմոնյան Ալեն, արի նստի տղա ջան, այդտեղ էկրանի մոտ, կաբինետում ես, միացնում ես եթերը, միացրու, մի հատ ոտոտ ոտիտ ցթանի, մի հատ վիսկին կողդիր սառույցի հետ, նստի բան եմ ասում, տղա ջան, ուրեմն Իսրայելում զինվորականներին, զինվորին հրահանգատրված, եթե ընկնում ես գերության, պատմիր ամեն ինչ, ինչ որ գիտես, որովհետև քո կյանքը առավել թանկ է, քան այն ինֆորմացիան, որ դու գիտես ու տալու ես, որովհետև մենք գիտենք քո իմացածը, զինվոր ջան, այնքան ինչքան որ դու կտաս թշնամուն այդ ինֆորմացիան, մենք դրա տակից կկարողանանք դուրս գալ, որովհետև մենք պետություն ենք, որովհետև մենք ունենք պետական մտածելակերպ, որովհետև մենք փողով զենք ենք առնում ու զենք ենք արտադրում, ոչ թե ճողճող ավտոներ ու չգիտեմ ինչեր, հա, Արիանա Հովսեփյանը գիտի ասելա քեզ։ Հիմա գերին Իսրայելի, երբ որ ընկնում է, իրենք մի գերու համար գիտես ինչ են անում,
աշխարում են հարթակ չի մնում, որ բամբարդիրովկա չանն, չռմբակոց են, մի գերու համար։ Հետ են տալիս, կամ հսկական գումաներ են տալիս, կամ ինչ-որ գերիներ են հետ տալիս, մի գերու համար, մի իսրայելցու համար, մի հրեայի համար։ Ընդ որում այդ հրեան կարա արմատներով բացարձակապես ուրիշ երկրից լինի։ Լինի ռուս հրեա, չգիտեմ, հայ հրեա, ցավոք սրտի այդպես էլ ալինում։ Հասկանում ես, քաղաքացին ունի արժեք, դրա համար Իսրայել պետությունը այսօր աշխարում թելադրող է։ Իսկ այսօր դու անգամ քո տանը չես թելադրում։ Անցնենք Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Մենք վերջերս նո ամառն էր ոնց որ թե, չեմ էլ հիշում, Թուրքիայից բռնել, հա, Հանրապետության հրապարակում։ Ով Թուրքի դրոշը հետույքին ճպցրած ֆրֆռում էր։ Մենք դա չհանդուրժեցինք, իրեն բռնեցինք։ Պարզվեց, որ այդ Թուրքը Հայաստան է եկել Իրանի ուրեմն Իսլամական Հանրապետության անձնագրով, այսինքն հանդիսանում է Իրանի քաղաքացին, թեև պարսկերենի չէր տիրապետում։ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատունը իրա թուրք, ազգությամբ թուրք, թե թուրքի դրոշը ոտի տակ փռածի համար եկավ ու ազատեց տարավ իրա քաղաքացուն։ Դու հասկանում ես, ինչպես են դիվանագիտական կորպուսները աշխատում հանուն իրենց հանրապետության քաղաք, իրենց պետության քաղաքացու։ Դու ասում ես գերի չունենք, Աշոտիկ նուրա, Ալեն Սիմոնյան։ Ասում են Աշոտիկը գերության մեջ է, հա, այնտեղ ինչ-որ մի հատ fake TV կա։ Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարել էր, որ Աշոտիկիս գերության եմ հանձնում։ Այդ են Աշոտիկն է, որ պսակվում էր, վերջի չպսակվեց, որովհետև դա fake լուր էր, ոնց որ թե այդ Աշոտիկն է, լավ չեմ հիշում, թե ինչ-որ գարեջուր էր բանանում, միջայլոց գարեջուր վաճառելը երևի իր ամենա ճիշտ տարած քայլն էր իր ամբողջ կյանքում, որովհետև դա հալալ քրտինքով վաստակած գումար էր, գումար կարող էր լինել։ Բա Ալեն Սիմոնյան, ասում ես, գերիներ ինձ համար գոյություն չեն, բա այդ մեր տղերքը ո՞վ են, տերորիստ են քո համար, ահաբեկի չէ։ Այսինքն դու ասում ես, որ մարդիկ, ովքեր ձեզ համար անընդունելի են, իրանք ովքեր են, պերսոնա նոն գրատա եք հայտարարում մեզ բոլորիս, այս տղերքը, հա, խնդրեմ, Սիսականի Աշոտը, Աշոտ Երկաթը, երևում է չէ հույսունը, Արուշը, մեր մյուս տղերքը, պրոֆեսոր Չարչյան, այս մարդիկ, սիրելի հայրենակիցներ, այս մարդիկ ռազմագերիներ են, այս մարդիկ բանտարկյալ կամ քաղ բանտարկյալ չեն, այս մարդիկ ռազմագերի են, որովհետև այսօր իրանց գերության մեջապահում թուրքը, թուրք Նիկոլը, և այս թուրք իշխանությունը, որը մեր հայ երեխեքին հետ բերելու փոխարեն, ժողովուրդ, գիտեք, ես ստիպված պետք է պատմեմ, դուք ինձ կասեք դաժան ես, դուք ինձ կասեք չգիտեմ ինչ ես, մի անգամ ոնց որ ասել եմ, հայ կնոջը, ուրեմն դիպուկահարին, գիտեք ոնց էին տանջել, կնոջը, էլ չասեմ ինչ էին այլ, վերջում խաչը կոկորդից խրել էին ու սպանել էին այդ կնոջը, ու այդպես նկարել ու գցել էին համացանց։ Դուք հասկանում եք մեր երեխեքին ոնց են տանջում ու ինչ որ մի տականք կանգնում ասում է գերի, մենք գերի այլևս չունենք, կամ մեկ այլ տականք թուրք կանգնում է ազգային ժողովի այդ արդեն պղծված ամբյոնից ասում է մենք գերիներին պիտի դատենք, գերի Աշոտիկը տվկա, Օսմանը, թուրքը, երիտ թուրքը, նեո երիտ թուրքը, իրանց յաթաղանով ու բայրակթարով անգամ քեզ չեն խղճալու, Նիկոլ Փաշինյան։ Որտեղ է ազգային անվտանգության ծառայությունը, ինչով եք զբաղված, տղերք, ես հոգնեցի ձեզ կոչ անելով կանգնել ոտքի, տղերք, դուք մենակ սատանաներ ման գալու և իմ նման մարդկանց հետևից մարդ դնելու համար եք այդտեղ փող ստանում։ Լավ, ձեր մեջի հայը չի ուզում վեր կենա։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանը
Փաշինյանի բլոգերներից մեկը հայտարարել էր, որ ցեղասպանություն արել են դաշնակները, այլ ոչ թե թուրքերը։ Տեսեք, դա բլոգերը ինչա չգիտեմ, այն որ պիղծ կենթանիա դա հաստատ։ Այն որ բավականին մեծ լսարան ունի ընդ որ մարդ երկրում, դա նույնպես հաստատ։ Այն որ կատարումա կոնկրետ պրոթուրքական, պրոադրբեջանական պատվեր, դա էլ միանշանակ։ Մենակ ինքը չի, ինչո Ռոմանոս էր, ինչ էր, դրա մասին եք ասում։ Այնտեղ մենք ունենք այսպես կոչված քաղաքագետներ, ովքեր մեզնից հայերից գաղտնի թուրքական լրատվամիջոցներին ինտերվյու են տալիս եւ հայտարարում են, որ Հայաստանը ու Թուրքիան եղբայրներ են։ Այդպիսի բան անհնար է, թուրքը մեր թշնամին է։ Եվ ոնց որ ասում են, երիտ թուրքերը լավն են, սրանք ուրիշ թուրքեր են, նեո երիտ թուրքերը, Նիկոլ Փաշինյան երիտ թուրքի, նեո երիտ թուրքի գլխավորությամբ, սրանք ուրիշ թուրքեր չեն, սրանք այն իսկական թուրքերն են, որոնք բեղմնավորվել են, ուրեմն հայ կանանց արգանդում, կոնկրետ թուրքերի կողմից, որպիսի այստեղ ծնվեն նման, ուրեմն թուրքեր, դրանք կրեն հայկական ազգանուններ և դրանք բերեն Հայաստանի Հանրապետության բնաջնջման։ Ծոծրակները կտեսնեն, մեր հայրենիքի կործանումը չեն տեսնի, որովհետև նժդեհներ Հայաստանում կան, այո, մոնթեներ, ազգանդյաններ կանք մենք, ծոսեներ, մենք կենթանի ենք ու չեն կարողանալու մեզ ոչինչ անել, պարզապես ասեն, ինչու ենք մենք պարակտված և ինչու ենք մենք դեգրադացված, ինչու ենք մենք էսպիսի վիճակում, որովհետև մեզ մոտ կորել է ամոթը։ Սա ոչ թե պարզապես էմոցիոնալ հայտարարություն, սա քաղաքական, քաղաքագիտական մոտեցումը։ Մենք պետք է վերադարձնենք մեր ամոթը, մենք պետք է արժեքային մեր համակարգը հանենք ոտքի, վերածնենք, մենք պետք է եկեղեցում, եթե չեն ուզում համախմբեն, ապա պարտադրենք, որ համախմբեն մեզ, որովհետև այսօր եկեղեցին ինքը եկեղեցին ինստիտուտ է, հասկանում, եկեղեցին մարդ կամ մարդկանց խումբ չի, եկեղեցին հավատը, սերը, Աստծո տաս պատվիրանները, չգիտեմ, ինչը կուզեք, այդ ամեն ինչի շուրջ համախմբվել է պետք։ Ի վերջո նախանձը, պորնկությունը, մարդասպանությունը պետք է դնել մի կողմ։ Ինչ է գերիների հանդեպ այդպիսի վերաբերմունքը, եթե ոչ մարդասպանություն։ Հիմա այսօր, այս պահի դրությամբ, այդ հայտարարության համար անձամբ ես, որպես հասարակական գործիչ, պահանջում եմ Ալեն Սիմոնյանի հրաժարական։ Իսկ ինչ վերաբերվում է Ռոմանոսի արած հայտարարության դաշնակների վերաբերյալ, ես չեմ հասկանում դաշնակների համար լռությունը։ Էլ ինչ պետք է ասեն ձեզ տղերք, տիկնայք և պարոնայք, որ ձեր մեջեն որդը շարժվի։ Դուք հասկանում եք ինչ է ասում Նիկոլայի հերթական խոսնակը։ Ասում է, որ թուրքը չի սպանել մեր 1.5 միլիոն հայերին, հայրենակիցներին, այն որ արտագաղթել են ձեր պապերը, ձեր տատերը, իրանց դուք եք արտագաղթացրել, հետո արտագաղթացրել եք իրանց, մի մասին այստեղ մորթել եք Արևմտյան Հայաստան, մյուսին ուղարկել եք, որ հայկական սփյուռք ձևավորի, ու այնտեղ գնացել եք, ձեր կառույցն եք ձևավորել։ Կարող է այդպիսի բան կա, մենք չգիտենք, իհարկե չկա, բա ձեն հանեք, ես պիտի ձեր փոխարեն ձեն հանեմ, առանց այդ էլ ձեզնից մարդիկ կան, որ չեմ սիրում, ոնց ինչի պիտի ես ձեր փաստաբան դառնամ, վեր կացեք, կանգնեք, խոսեք, հետո կասեն թասի բնու հայրենիքի սահմանը, հայրենիքը խոսքով չեն սիրում, հայրենիքը, գիտեք ոնց ա, ձեզ հայհոյեցին, բռնեք ապտակեք, ապտակել են, քիթ մռութը ջարդեք, քիթ մռութները թե են ջարդել, սրախոխող արեք, բա դուք ոնց եք պատկերացնում ինչ ա պետք անել այն մարդկանց հետ կամ այն կենթանիների հետ, ովքեր խաչը խրում են հայ կնոջ բկանցքից,
ու այդպիսով սպանում են հայ կնոջը, մինչև էլ տանջելով նրան։ Նստել ելույթ ունենա։ Բա ո՞ր է ձեր թասիբը, որ դուք այսքան բանից հետո ձեզ ասել են ցեղասպան, պարոնայք եւ տիկնայք դաշնակներ։ Նիկոլը հայտարարել է ձեզ ցեղասպան։ Գնում եք հիմա հարց ու պատասխանի։ Այմադ, ես չեմ հասկանում, այդ մանդատը, ես ավականու մանդատ եմ ունեցել, թղթի կտոր էր էլի, մի հատ ինչ-որ կարտիչկա էր էլի, այդ մանդատը ձեզ ինչ հատ ալիս, որ դուք վայր չեք դնում, որ հայրենիք պրկենք, ձեզ հավեսա, որ ձեզ ենտեղ տու են անում, հավեսա։ Եվ ի վերջո, այդ նույն խոսնակ Ռոմանոսը, չնայած ոնց հասկացա դրանց մեջ Ռոմանոսները շատ են, այդ Ռոմանոսը ասել էր, որ այս Արցախյան պատերազմին մեր հայ տղերքին կրկին սպանել է ոչ թե թուրքը, այլ սպանել է հայ գեներալիտետը։ Պարոնայք գեներալներ, ես արդեն հոգնել եմ ձեզ անդրադառնալուց, ես արդեն սկսում եմ հավատալ, որ թուրք Նիկոլի այն հայտարարությունը, որ մենք պետք է վարենք պարտիզանական կռիվ, այո, իրականություն է, որովհետև հայ գեներալը Հայաստանի Հանրապետության դրոշի առաջ ծնկի եկած և երդում տված գեներալը չի կարա այսքան խուլ ու համր լինի։ Տղեք, ձեզ ասում եմ, որ դուք հայ երեխեք եք մորթել, ճիշտ է դա։ Հարց եմ տալիս, ճիշտ է դա։ Ես ընտեղ եմ եղել, ես գիտեմ դուք ոնց եք պաշտպանել հողը, ոնց եք պաշտպանել մեր հայրենիքը, ինչ վիրավորումներ եք ստացել, ոնց են բունկերում պրիցելնը խփել ու հրամանատարների վերացրել։ Բա այսքանից հետո մեկը գնում եք ամուսնանում, գնում եք այցելում թանգարաններ, այն մյուսը գնում եք, չգիտեմ, ինչ պաշտոն եք ստանում, ուրեմն բերանները ջուր եք առնում, նստում եք, այն մյուսը չգիտեմ բարեգործությունով եք զբաղվում, մյուսը գնում եք ազգային ժողով, պարոն Սեյրան Օհանյան, տղերք, ինչ է կատարվում ձեզ հետ, վախենում եք, այսինքն դուք ուզում եք ասել, ես կորցնելու բան չունեմ, հայ, որ ամեն ինչս կորցնելով գնում եմ, պրինցիպներս չեմ կորցնում, հայրենիքս չեմ ուզում կորցնել, դուք ձեր հարստությունը ու ձեր ունեցվածքը կորցնելուց վախենում եք, բայց հայրենիք կորցնելու չեք վախենում, դուք հասկացեք, այս պահի դրությամբ Նիկոլի հետ խոսես չխոսես մեկը, ես հատուկ դրա համար թուրքերեն եմ սովորում, որ խոսեմ Նիկոլի հետ, որովհետև այդ մարդը թուրքերեն է հասկանում, այդ մարդը հայրեն չի հասկանում, որովհետև այսքան բան ասելուց հետո այդ մարդը կհասկանար, այսքան բան կովին ասես, երշին ասես, կհասկանա։ Ես ձեզ հետ եմ խոսում, այսպես կոչված ընդդիմադիրներ, պարոնայք նախկին նախագահներ, ինչու եք լուռ, կորցնելու բան չունենք, այսինքն դուք ուզում եք ասել, որ եթե կորցնենք մենք մեր պետությունն ու պետականությունը, մենք այլևս ազգենք լինելու, ազգենք մնալու, գիրք կարդացել եք պարոնայք նախագահներ, քաղաքագիտություն գիտեք պարոնայք նախագահներ, դուք ոնց եք լռում, այսինքն եթե ինչ-որ մի տականք մեքենա է առնում, ասում է իմ համար գերի չկա, դուք պետք է իր օրակարգով շարժվեք պարոնայք նախագահներ, վերջ, էլ մենք հույս չունենանք, որ հայրենիք ենք ունենալու, իմ նման մարդիկ կան, այս մարդիկ ասում են, մենք հայրենիք ունենք, ունեցել ենք, ունենք և ունենալու ենք, մենք հայրենիքը ուրիշին տալու ոչ մի տարբերակ չունենք։ Գիտեք, ես բավականին վրթովացի սկզբում, երբ որ եթերներից մեկում մի կին ասեց, թող թուրքը մտնի երեխեքիս թոռներիս մորթի, երեխեքիս թոռներիս մորթի, բայց մենակ Նիկոլին եմ ընտրելու, Նիկոլի կոմտեն, ուրեմն հետո հասկացա, ինչ հասկացա, հասկացա մի բան, նախ ես կնիկը թուրք էր, ով պարզապես հայերեն գիտի,
ու հատուկ բերել էին այստեղ իրեն նկարել։ Երկրորդը այս կնիկը չբերա, որովհետև անգամ փիսիկը իր ձախին նեղա, ծիտիկը իր ձախին ուտել ցանկացող օձին բզիկ-բզիկ ան։ Էլ չեմ խոսում մարդու մասին, էն էլ որ ազգությունը հայ լինի, թուրք լինի, վրացի լինի, պարսիկ լինի, հնդիկ լինի, չինացի լինի, զիմբաբվեից լինի, հա, թե մեքսիկացի, բրազիլացի կամ պերուի բնակիչ, մայրը մնում է մայր, ինչ տեսակ կենդանի լինի, միա բջիջել լինի, ինքը իր ձախին պաշտպանում է, որտեվ իր ձախնա իր առաջին աշխարհը։ Ու այն կինը, ով ասում է, որ ինքը իր երեխեքին թող թուրքը մտնի մորթին, բայց Նիկոլոնին, այդ կինը չբերա, ինքը երեխա չի կարա ունենա, անհնար է ժողովուրդ, բայց ինչ են անում, վերցնում են այդ կնգան, բերում են Հայաստան, անում են վիդեո իբր պատահական, այս կնիկն էլ, ուրեմն, նման հայտարարություն անում, ու չգիտես ինչու ընդիմադիր մամուլը, վերցնում է ուսա ֆռցնում է, ինչի համար եք ֆռցնում, Օվերտոնի պատուհան եք մտցնում, ոնց ես հազար եմ ասել, Նիկոլ, Նիկոլ, մի լուսաբանեք, թող սատկեն դրանք, որովհետև դրանց պահողը մամուլնա, դրանց պահողը մեդիանա, դրանց կյանք տվողը մեդիանա, եկեք չլուսաբանենք, այնքան լավ ու կարևոր բաներ կան մեր երկրում, եկեք լուսաբանենք զինվորի խնդիրն ու զինվորի ձեռքբերումը, եկեք լուսաբանենք ոնց են մեր գյուղացիները պատժգա անում զինվորներին, այնքան լավ բան կա լուսաբանելու, եկեք լուսաբանենք մեր առաջին դասարանցիների առաջին քայլերը, եկեք լուսաբանենք, գնանք ուրեմն մեր մշակութային կոթողները, մեր ձեռով ոտքի հանենք, կանգնեցնենք ու դա լուսաբանենք, թե չէ դրել եք Նիկոլ, Նիկոլ, թքած Նիկոլ, թուրքի մամուլը ինչ ենք մեր մոտ հրապարակում։ Այո, Ալիևը, եթե չեմ սխալվում, երեք էր, թե այսօր էր, նման, այո, այսօր էր, նման հայտարարություն տարածեց, որ Զանգեզուրի միջանց, նրանց է մի Զանգեզուր են ասում, միջանցք տվեք, հիշեցնեմ, որ ընտեղ կա միջանցք տալու երեք տարբերակ, և հիշեցնեմ, որ ամենա արդիականը, ամենա հավանականը, դա անգեղակոթով, ուրեմն միջանցք տալու ճանապարհն է, անգեղակոթը, եթե նայեք քարտեզի վրա, շատ վերևում է, և ստացվելու է, որ ճանապարհը անցնելու է համարյա Սևանա լճով, և մենք հասկանում ենք, որ թուրքը Սևանա լիճնել է ուզում իրենով անի, հետո գալու է Վայոց Ձորար Արարատի մարզ, հասնի Երևան, այնտեղ, չգիտեմ, գուցե Նիկոլը Շիրակը, հա Գյումրին ավանակոչի Նիկոլո բան, չգիտեմ, Զավոր, ինչ-որ էսպիսի մի հատ անուն դա, Գյումրին, հրճակի մայրաքաղաք, և հետո էլ ասի մենք դառնում ենք Թուրքիայի ինչ-որ մի հատ փոքրիկ քաղաք, այս է իրանց պլան, Թուրքի պլանը սա է ժողովուրդ, պատմում եմ, որ դուք պատկերացնեք, հիմա, ուրեմն, ամենավատը գիտեք որն է, այս միջանցքը, որ էս տականքը տվեց, շրջափակման մեջ է հայտնվում Հայաստանի մեծ մասը, այսինքն գլուխը, որովհետև Սյունիքը, ընդեղ խելացի մենք ղեկավարություն ունենք, Սյունիքը ինքը փոխհարաբերությունների միջոցով ճանապարհ ունենալու դեպի Պարսկաստան, իսկ այն մեծ մասը, որտեղ մենք բոլորս ու շատերս ապրում ենք, հա, այն մնացած մարզերը, մենք հայտնվելու ենք բլոկադայի մեջ, մենք ուտելիքի խնդիր արդեն ունենք ավելի ասրվելու, ջրի խնդիր, ամեն ինչը թանկանումը, ուրեմն հոսանք, սկսելու ենք էլի ծառահատումներ, ծառահատման համար ձեզ բռնելու են, նստացնեն, տանեն բանտերում, ինչ ասես անեն, մորթազերծ, ցեղասպանություն, ուրեմն բնական է, որ մենք ըմբոստանալու ենք, միջայլոց ես ձեզ ասեմ, հա, ասում եք, ես քան պայքարում ենք, ինչ արդյունք ենք հասնում, սիրելիներս, արդյունքը նա է, որ մինչև հիմա թուրք դավաճան Նիկոլը այդ թուղթը չի ստորագրել, միջանցքի թուղթը նա չի ստորագրել,
Եթե որոշ չափով մենք այս տականքին օգնում ենք մեր բոյկոտով, մեր ճվճվոցով, մեր ահազանգումով, մեր բռնություններով, ես չգիտեմ ինչով օգնում ենք, որ այս տականքը թուղթը չստորագրի, օքեյ։ Իմ համար կարևորը, որ սա թուղթ չստորագրի, որովհետև եթե թուրքը մտավ տարածք, ինչքան էլ հետո դու ապացուցես, որ Նիկոլը գիժ էր, թուրքը այդ տարածքից դուրս չի գալ։ Հասկանում եք, չէ՞ իրավիճակը։ Հիմա մենք այ պետք է անընդհատ սրանց գլխին չաղկուճով տանք, որպեսզի իրանք հնարավորություն չունենան թուղթ ստորագրելու։ Բայց մենք ինչքան կարող ենք բան ու գործը թողած գնանք սկսենք Նիկոլի գլխին չաղկուճով տալ, չեն կարող, չէ՞, այն իր սիրելի եռագույնով փաթաթած չաղկուճը։ Ուրեմն այս ելքը, հա, ձեզ ներկայացնելու համար մի փոքրիկ դրվագել պատմեմ։ Ուրեմն ինձ շատ են զանգում ու ասում են, բայց գիտեք ինչ Կատիկին Խաչատրյան, մենք ձեզ միշտ հետևում ենք եւ մեզ պարտադրում են պատվաստվել, եւ հունվարի 1-ից էլ ասում են, որ շաբաթը 1 պիտի պշռո տեստ անենք։ Ոչ ուզում ենք պատվաստենք, ոչ էլ կարող ամբողջ աշխատավարձը տանք պշռո տեստ անենք։ Ինչ անենք։ Ասում սիրելիս, ո՞ւմ ես ընտրել։ Բա գնացել եմ Նիկոլ Փաշինյանին ձեր տվել։ Այդ ավտան Նիկոլ Փաշինյանին ձեր ես տվել։ Լիազորություն տվել ես այդ մարդու ձեռը։ Չափուճ տվել ես այդ մարդու ձեռը։ Եկել ես ինձից, ի՞նչ ես ուզում։ Ախր ես չունեմ լիազորություն, ոչ մարդու իրավունքների պաշտպանեմ, ոչ ազգային ժողովի պատգամավոր եմ, ոչ վերահսկող կառույցի հավաքարար եմ, ոչ կառավարության անդամ եմ։ Ես դու ինձ լիազորություն, սիրելի քաղաքացի, չես տվել, որ ես կարողանամ իմ լիազորություններով քո իրավունքը պաշտպանել, բայց ես քեզ զգուշացրել եի, չէ՞։ Բայց ահա ելքը ասեմ, ուրեմն ինչ այստեղ ինչ կա, այնպես չի, որ ես նեղացել եմ, եւ եթե քաղաքացին ինձ քվե չի տվել, ուրեմն ես իրեն պետք է աչքաթողանեմ։ Ոչ, հակառակը, հիմա շատ քաղաքացիներ, ովքեր գնացել են Նիկոլին են ձեն տվել, Քոչարյանին, Սերժին, մյուսին, հա, Արզախանցյանին, ինձ դիմում են օգնության։ Ես իրենց ասում եմ, ես լիազորություն չունեմ այս խնդիրը կանգնեցնելու։ Այս խնդիրը կարող ես կանգնեցնել միայն դու, սիրելի քաղաքացի։ Այս խնդիրը կանգնեցնելու միայն մեկ եղանակը, այլ եղանակ չկա ժողովուրդ։ Ես ամեն ինչ փորձել եմ։ Եթե ինչ որ հիմա ձեր մտքով անցնում է, այս աղջիկը փորձել եմ։ Միայն մեկ եղանակ։ Փաշինյան, Նիկոլը եւ իր Թայֆան պետք է զրկվեն իշխանությունից։ Իրանք պետք է որոշում կայացնելու ունակություն, լիազորություն, մանդատ չունենան։ Ես շատ ուրախ եմ, որ դիմընտրություններում որոշ տեղամասերում, ուրեմն Փաշինյան Նիկոլը պարտվել է, բայց եկեք փաստենք, որ տեղեր կան, որտեղ մարդիկ գնացել են Փաշինյան Նիկոլին են ձեն տվել, թե ընտրակեղծի քաղաքը, թե ընտրակաշարք քաղաքը, չգիտեմ, այն մեր իրավապահ կառույցներ ունենք, խուլու համար են կամ չգիտեմ, հա, կարող է մեթադոնի տակ, այն որ Անայտ Ավանեսյանն էր կրում, այդ մեթադոնի տակ կարող է պատեր տակ նստած, ինչ չգիտեմ։ Իմ մոտ այդպիսի տպավորություն է ամեն դեպքում։ Հիմա եթե այդ իրավապահ կառույցները չեն գործում, որ ընտրակեղծի, ընտրակաշարք եւ այլն բացահայտեն, ու այդ համայնքներում ընտրել եք Նիկոլ Փաշինյանին, ԿՊ-ին, հա, չասեմ ինչի պարկին, սիրելիներս, ինձանից ի՞նչ եք ուզում։ Ես ասել եմ, ես չեմ կարողանալու, գալու եմ մի պա, որ ես չեմ կարողանալու բոլորիդ պաշտպանել։ Ես ձեզ բանալին տվեցի, մնում է բանալին վերցնենք և բացեք դուրը։ Պետք է անհապաղ Փաշինյան Նիկոլը և իրա Թայֆան հեռացվեն իշխանությունից։ Սա է միակ ելքը։ Սիրով։